Եկեք ձեզ մի քանի գիրք խորհուրդ տամ, որոնց շնորհիվ ձեր դեռահասները կսիրեն ընթերցանությունը։ Առաջին գիրքը Մարտին Իդենն է, վստահ եմ շատ եք լսել այս գործի մասին։ Սա մի տղայի պատմություն է, ով փորձում է աղջկա սիրտը գրավելու համար ինքնակրթվել ու զարգանալ։ Թե ինչ ընթացք կունենա այս պատմությունը, կկարդաք ու կիմանաք։ Հաջորդ գիրքը Հոբիտն է, որը կարծում եմ ոչ միայն երեխաների, դեռահասների, այլ նաև մեծահասակների համար հրաշալի տարբերակ է տեղափոխվելու կախարդանքների ու հրաշքների աշխարհ։ Երրորդ գիրքը Պրոֆեսոր Դոուլի գլուխը։ Սա գիտաֆանտաստիկ վեպ է, որը հենց դեռահասներին շատ հետաքրքիր կլինի, որովհետև այստեղ կտեսնեն, որ գիտությունը կարող է գործել հրաշքներ, բայց միշտ չի, որ առանց խղճի գիտությունը հրաշքներ է գործում ու կարող է լինել դա մեծագույն չարագործությունը։ Հաջորդ գիրքը Ծաղիկներ Էլջերնոնի համար։ Այս գործի մեջ մենք տեսնում ենք, որ խելացի լինելը պարտադիր չի երջանիկ լինելու համար։ Բավականին հետաքրքիր գործ է, հուզիչ, ճիշտ է հայերենը ինչքան հիշում եմ պատմվածքն է թարգմանված, բայց արժի փորձել, կարդացեք, եթե սիրեք, նաև ռուսերեն տարբերակով կկարողանաք կարդալ ամբողջական վեպը, էլի շատ հետաքրքիր է։ Հաջորդը ուզում եմ խոսել խորհրդավոր պարտեզի մասին։ Վստահ եմ այս գործի մասին եք շատ լսել ու այս գործը կկարողանա ձեր երեխաների մեջ արթնացնել ընկերասիրությունը, արթնացնել սեր բնության հանդեպ ու կսովորեցնի բարություն։ Եթե խոսենք բարության թեմայից, հաջորդ գիրքն էլ այդ թեմայով խորհուրդ տամ Պոլիաննա։ Այս գործը ամենաբարի, ամենադրական, ամենալուսավոր գրքերից մեկն է, որը կարող է ձեր երեխայի կյանքում լինել։ Այս գրքի շնորհիվ իրենք կսովորեն կարեկցել դիմացինին, հարևաններին, ընկերներին։ Այս գիրքը նրանց մեջ կսերմանի բարություն։ Հաջորդ գիրքը Մթության մեջ տեսնող տղան։ Այս գործը նոր եմ կարդացել, բայց կարող եմ ասել, որ սա էլ է շատ լավ տարբերակ երեխաների մեջ մտցնելու թե կարեկցանքի զգացողություն, թե բարություն ու թե ընկերասիրություն։ Այս բոլոր գիրքերը կարող եք գտնել այս գրախանութում։ Եթե այս ֆորմատը ձեզ դուր եկավ, գրեք մեկնաբանություններում, ես նոր ցանկեր կկազմեմ ու կկիսվեմ ձեզ հետ։